Բարև ձեզ, Արմյուս հեռուստային կերության եթերում հաջողության բանաձևն է։ Երբեմն մարդիկ հայտնվում են այնպիսի իրավիճակներում, երբ սթրեսն ու հոգեկան լարվածությունը անխուսափելի են։ Սթրեսներից դուրս գալու համար մարդիկ փնտրում են տարբեր միջոցներ, դիմում են հոգեբանների օգնությանը։ Բայց երբեմն օգնում են ոչ թե դեղամիջոցները, այլ կյանքի ամենապարզ և գեղեցիկ երևույթներից մեկը՝ արվեստը։ Այդպիսի բուժումը կոչվում է արտ-թերապիա, որի մասին էլ այսօր կխոսենք։ Եվ իհարկե կբացահայտենք մասնագետների հաջողության բանաձևը։ Հաճախ մարդիկ դժվարանում են բարերով ձևակերպել իրենց մտքերն ու զգացմունքները։ Նրանք չեն կարողանում արտահայտել իրենց ապրումները, բացատրել, թե ինչ են զգում։ Հոգեկան անբացատրելի հուզական վիճակները և այլ խնդիրները հաղթահարելու հարցում օգնում են արտ-թերապիստները։ Արտ-թերապիան հոգեբանական մեթոդ է, որն իրականացվում է գեղարվեստական գործունեության միջոցով, նկարելով, քանդակելով, այսինքն գեղարվեստական ձևով խնդիրը կամ տրամադրությունը արտահայտելով։ Դեռևս 1930-ական թվականներին հոգեվերլուծաբաններն առաջարկեցին արտ-թերապիայի գաղափարը, որպես երեխայի անձնային էմոցիոնալ խնդիրների արտահայտման միջոց, հատկապես այն երեխաների, որոնք փախուստ էին դիմել Գերմանիայից ԱՄՆ-ից երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին։ Արվեստի թերապիայի միջոցով սթրեսից ազատվելը դարձավ լավագույն հոգեբանական մեթոդը, որը տարածվեց և շարունակվում է կիրառվել ամբողջ աշխարհում։ Եթե նախկինում արտ-թերապիստները կարող էին օգնել միայն հոգեկան խնդիրներ ունեցող անձանց, հոգեբանական և հիվանդանոցային պայմաններում, ապա այսօր արտ-թերապիան ավելի լայն կիրառություն ունի։ Ամենից հաճախ այն կիրառվում է ներընտանեկան խնդիրների լուսման համար։ Արտ-թերապիստների օգնության կարիքն ունեն հիմնականում մեծահասակները և երեխաները։ Գաղտնիք չէ, որ երեխաների հոգեկանն ավելի խոցելի է, ուստի մեծ զգուշություն է պահանջվում։ Երեխաները սկսում են ճանաչել շրջապատող աշխարհը և կարող են բախվել շատ տարբեր խնդիրների ընտանիքում, մանկապարտեզում, բակում և շփման այլ վայրերում։ Իհարկե երեխան չի կարող բացատրել իր հույզերը, իսկ մեծահասակները օգնել չեն կարող։ Արտ-թերապիստները խաղերի կամ ազատ շփման ու քննարկման միջոցով բացահայտում են երեխայի ներաշխարհը, և ստացվում է, որ երեխան բացահայտում է իր ստեղծագործական ներուժը, մեծերի ուշադրության կենտրոնում է հայտնվում և հաղթահարում հոգեբանական դժվարությունները։ Այսինքն արտ-թերապիայի գլխավոր նպատակը արվեստի միջոցով մարդկանց ինքնաբացահայտումն է։ Մարդիկ իրենց մեջ բացահայտում են ստեղծագործական կարողությունները և արտ-թերապիայից հետո շարունակում են ինքնուրույն զբաղվել արվեստի տարբեր ձևերով։ Արտ-թերապիստը պարզապես բժիշկ կամ հոգեբան չի։ Նա օգնում է ձերբազատվել տարբեր բարդություններից, ագրեսիայից, վախերից և այլ բացասական հույզերից։ Արվեստի միջոցով բուժումը հնարավորություն է տալիս մոռանալ ամոթի, բացասական երևույթների, անհանգստության կամ ինքնաքննադատության մասին։ Հոգեբան Սոսե Խաչիբաբյան իր կարիերան սկսել է ԱՐՊ-ի ուսումնական կենտրոնում։ Այնուհետև տեղափոխվել է Անանյա Շիրակացու անվան ճեմարան, եղել է մանկական զարգացման և արտ-թերապիայի Sandland կենտրոնի համահիմնադիրը, հոգեբան ավազատերապևտ։ 2015 թվականից Խաչատուր Աբովյանի անվան հայկական պետական մանկավարժական համալսարանի լոգոպեդիայի և վերականգնողական թերապիայի ամբիոնի դասախոս է, մասնակցել է վերապատրաստումների և հրատարակել է աշխատություններ։ Հաջողության բանաձևն այս անգամ բացահայտելու է հոգեթերապիայի ուղություններից մեկը՝ արտ-թերապիան։ Իսկ այդ հարցում մեզ կօգնի մանկավարժական համալսարանի լոգոպեդիա և վերականգնողական թերապիայի արտ-թերապիայի մասնագետ Սոսե Խաչիբաբյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Խոսենք նրա մասին, թե ինչ է իրենից ներկայացնում արտ-թերապիան։ Եթե մենք այն բառացիորեն ենք թարգմանում, ապա ստացվում է թերապիա արվեստի միջոցով, իսկ եթե արդեն ձեր մասնագիտական ձևով ենք։ Եթե կարճ բացատրեմ, դա հոգեբանական միջամտության ձև է, որտեղ որպես գլխավոր գործիք հանդես է գալիս արվեստը։ Ու արվեստի տարբեր ճյուղերի մասին կարող է խոսք գնալ, ամենատարբեր սկսած պարից, երգից, երաժշտությունից, մինչև նկարչություն, թատեր արվեստ և այլն։ Այսինքն բոլոր հնարավոր ճյուղերը այստեղ կիրառվում են թերապիայի մեջ։ Արտ-թերապիան արդեն սկսում է հանդես գալ այն ժամանակ, երբ որ կա խնդիր, թե արտ-թերապիան նաև բացահայտում է այդ խնդիրը։ Լավ հարցադրում է և խնդիրների դեպքում, և բացահայտման ճանապարհ կարող է հանդես գալ որպես հոգեդիագնոստիկայի գործիք, հա, և բացի դրանից նաև որպես զարգացնող աշխատանք, որպես նույնիսկ լիցքաթափման ձև, ինքնաճանաչման ճանապարհ, բավական լայն է կիրառությունը արտ-թերապիայի։ Ովքեր կարող են դա կիրառել, այսինքն
այսինքն միայն նրանք, ովքեր ունեն խնդիրներ, թե պարզապես մարդը կարող է գնալ եւ զբաղվել արտ թերապիայով, այսինքն միանշանակ կարող է, միանշանակ կարող է, դա եւ կարող է հանդես գալ ինչ որ առումով որպես հոգե պրոֆիլակտիկայի ձև, այսինքն մարդը ազատվելով իր բացասական հույզերից, խնդիրներից, որոնք բոլոր մարդիկ էլ ունենում են։ Կարող եմ ասել, որ արտ-թերապիան լավագույն մեթոդներից է հենց հոգետравմայի հետ աշխատանքի, երբ որ մարդ խոսել չի ցանկանում, հա։ Այստեղ փաստորեն խոսքը առաջնային չէ։ Մարդը կարող է առանց խոսքի արվեստի միջոցների փաստորեն կիրառմամբ ունենալ արդյունք։ Մենք այստեղ ունենք ներկեր վրցին եւ ինչի՞ համար ենք այնքան օգտագործել այս հետաքրքիրը։ Ես շատ ուզում եմ, որ խոսելուց բացի այսօր փորձենք նաև, հա, ձեզ հետ միասին փորձենք, դուք ինքներդ էլ տեսնեք եւ էֆեկտը եւ ինչ որ առումով նաև փոքրիկ ինֆորմացիա, թե նկարի միջոցով ինչպես կարելի է բացահայտել մարդուն, նրա ներաշխարը։ Ձեր առջև փաստորեն դրված են ներկեր, վրցին, ջուր, ամենա նվազագույն բանը, որ այս պահին մեզ պետք է, հրահանգը իմ կողմից հետեւյալն է՝ նկարեք ծառ։ Լավ, փորձեմ։ Փորձեմ։ Ես ավարտեցի նկարը եւ ինչ կարող եք ասել։ Լավ, մի քանի հարց այդ դեպքում, հա, ձեր նկարած ծառի հետ կապված։ Սրանք լրացուցիչ հարցեր են, որոնք կարելի է տալ, կարելի է չտալ այս դեպքում, քանի որ ես ձեզ առաջին անգամ եմ տեսնում, պարտավոր եմ հարցնել։ Ինչպես է իրան զգում այս ծառը հենց հիմա, ինչ եք կարծում։ Ինձ թվում է ծառը տարբեր հոգեվիճակներում է սպայն գտնում, որովհետև ես սկզբից նկարեցի չորացած տերևներ, հետո նրա վրա ավելացրեցի արդեն տերևներ ճյուղերի վրա, իսկ հետո արդեն կարծես թե ինչ-որ բերք ավելացավ։ Այսինքն ոչ կայուն հոգեկան վիճակում է գտնվում։ Որտեղ է գտնվում ծառը։ Որտեղ է աճել, այո։ Երևի այնպեսի այգում, որտեղ որ միայնն է։ Միայնն է։ Փաստորեն իմ հաջորդ հարցին արդեն պատասխանեցիք, իր կողքը ծառեր չկան։ Չկան։ Իսկ լավ է զգում իրեն այդտեղ մենակ։ Երևի թե այո, բայց ոչ այնքան, այսինքն իր աշխարհում լավ է զգում իրեն, բայց իհարկե զգում է կողքից որևէ մեկի աջակցությունը։ Պարզապես երևի թե չի գտնում կամ այս ծառը ունի աջակցության կարիք։ Ունի։ Ունի։ Հարցնում եք։ Այո։ Հենց այս պահին, որով որ ես ավարտեցի նկարը, չունի։ Չունի։ Իրեն լավ է զգում այսպես։ Այս պահին իր համար նորմալ է մենակ լինելը։ Լավ։ Տերևներ են թափվում ծառից, ճիշտ եմ տեսնում։ Մի քանի բան, որ ես կնշեմ, հա, բայց նորից պիտի զգուշացնեմ, որ սա միանշանակ բացատրություն չի ամեն մարդու համար, եւ ես հիմա ինչ որ գուշակությամբ չեմ զբաղվելու։ Պարզապես տեխնիկան, երբ որ ստեղծվել է դեռևս 19-րդ դարից, մասնագետները, նույնիսկ հոգեֆիզիոլոգիայի մասնագետներն են ստեղծել այս տեխնիկան, այս ոլորտի, նկատել են, որ ծառ նկարելը կապ ունի մարդու ակտուալ հոգեվիճակի, նույնիսկ ֆիզիկական վիճակի, առողջության հետ։ Իսկ այն հարցերը, որոնք որ ես տալիս էի եւ դուք պատասխանում եք, ըստ էության դուք խոսում եք ձեր մասին։ Պաստորեն։ Պաստորեն։ Նու, եթե նայենք, որ տեխնիկան պրոյեկտիվ տեխնիկաների շարքին է պատկանում, դուք խոսում եք ձեր մասին ծառի անունից։ Սա մի փոքրիկ բացատրություն, պարզապես շնորհակալություն, եւ այն ինչ մեթոդներով կարող ենք ինձ բացահայտել այս դեպքում, անցնենք արտ-թերապիայի ուրիշ ճյուղերի, հա։ Հիմա մենք տիկնիկաթերապիային կանդրադառնանք։ Արտ-թերապիայի համատարար երիտասարդ ուղություններից մեկն է, եւ խմբային աշխատանքում է կիրառվում եւ անհատական։
առաջնային որպես նպատակախմբ այն աշխատանքում օգնելն է, որպիսի եթե երեխաների հետ ենք անցկացնում, երեխան կարողանա հեշտությամբ մտնել պրոցեսի մեջ, խոսել իր մասին, էլի ոչ իր անունից պաստորեն, դա օգնում է կարծես երեխային եւ շփում հաստատելու մեջ թերապևտի հետ, խմբի հետ։ Դուք ձեր առջև ունեք տիկնիկի ինչ-որ կարկաս, չեզոք կարկաս է, որի վրա դուք ստեղծում եք ձեր տիկնիկը, այնպիսին ինչպիսին դուք ուզում եք, օգտվելով այս բոլոր նյութերից։ Լավ, սկսեմ։ Սկսենք։ Կարծես թե իմ տիկնիկը պատրաստ է, իհարկե այն տեսքը չունի, որը որ ես կցանկանայի, որ ունենար ինչ-ինչ պատճառներից ելնելով, բայց փորձենք սրանից որևէ բան հասկանալ, եւ տիկնիկի կերտումը էլի ինքնակերտման, ինքնաստեղծման ինչ-որ process է։ Կարելի ասել, մարդը ինչ-որ կերպ իր որոշակի գծերը, իր որոշակի հատկությունները փոխանցում է տիկնիկին, ինչի որ ինքը ստեղծում է, իրենից անկախ չի տիկնիկը։ Դա մեզնից, մեր եսից, հա, մեր պատմությունից դուրս եկած ինչ-որ հատվածն է մեր։ Կփորձեք պատմել մի փոքր տիկնիկի մասին։ Տիկնիկը նման չի մնացած բոլոր մարդկանց, ոնց որ տեսնում եք, թե մազերի գույնով, թե իր ընտրած կերպարով, այսինքն հագուստով, որևէ հակասությունն եմ նկատում, այսինքն այն ամենին, ինչ որ կա, դրան հակասող որևէ տարբերակ է իմ տիկնիկը, իմ կարծիքով։ Ամենայն դեպքում ես այդպես եմ փորձել ստանալ։ Կարող ենք ասել, որ ինքը որոշ ստանդարտների սոցիումում ընդունված, փորձում է հակադրվել, ամեն ինչ ինչ որ տրված է, ինքը դա միանգամից չի ընդունում, իրենն է ստեղծում։ Ամեն դեպքում սա կրեատիվ մարդու, ստեղծագործական մոտեցող, ամեն ինչին ստեղծագործաբար մոտեցող մարդու ստեղծած տիկնիկ է։ Եթե ելի շատ հարցեր տրվեր իմ կողմից, դուք նորից պատասխանելու էիք տիկնիկի անունից, բայց բերելու էիք էլի ձերը։ Ձեր առջև ավազ է, հրահանգս հետևյալն է։ Ավազի վրա կառուցեք աշխարհ, այնպիսին, ինչպիսին դուք պատկերացնում եք, ուզում եք, օգտագործելով ձեզնից աչք գտնվող օբյեկտները։ Պիտի խնդրեմ, որ երկար չմտածեք նրա մասին, ինչ որ դուք հիմա անում եք։ Հենց process-ը ավազային աշխարհ կառուցելու այցելուի խոսքն է, այսինքն դրանով ինքը պատմում է իր մասին։ Եվ նույնիսկ եթե չուզի խոսել, չուզենա պատմել իր ստեղծածի մասին, արդեն իսկ բավարար ինֆորմացիա կա։ Սկզբնական շրջանում ավելի քաոտիկ աշխարհներ են դինում, որտեղ քաոս է, անհասկանալի ինչ որ վիճակ է, հա, երբ որ ավազատերապիայով աշխատում ենք, չկա կանոնակարգվածություն, այնուհետև գալիս է մրցակցության, կոնֆլիկտի փուլ, որտեղ կա պայքար, պատերազմ, կռիվ, ինչ-որ մի բանի համար։ Այնուհետև գալիս է ներդաշնակությունը։ Իհարկե այս անցումը կարող է բավական երկար տևել, ներդաշնակության ժամանակ արդեն հենց աշխարհն էլ հուշում է, այստեղ արդեն ամեն ինչ կանոնակարգված է, քիչ թե շատ, կենթայինները զույգերով են դրված, դա լինում է իսկապես, ձեր աշխարհում նույնպես այդպես է, կենթայինները զույգերով են, մարդիկ նույնպես կարծես թե, թեև նաև պայքարի էլեմենտներ է այստեղ նկատվում։ Այս ամենը, ինչ որ մենք արեցինք միասին, կարծես թե այստեղ ոչ մի վտանգավոր նյութ չկար, կարելի է տանը ուղղակի ինքդ քեզ համար, օրինակ ծառ նկարես կամ ավազի վրա ինչ որ աշխարհ հավաքես եւ փորձես պատկերացնել, թե դա ինչ նշանակություն կունենա առանց մասնագետին դիմելու։ Իհարկե արտ թերապևտիկ որոշակի տեխնիկաներ կան, որ կարելի է ինքնուրույն փորձել, բայց այստեղ վտանգը կանում է նրանում, որ շատ հնարավոր է մարդու մոտ առաջանան հարցեր, որոնց պատասխանը ինքը չունենա եւ դա առաջացնի լարվածություն եւ այլն։ Փոքրիկ դու կարելի է իսկապես ծառի տեխնիկան կարելի է տանը փորձել եւ հետո նաեւ ծանոթանալ մեկնաբանությանը։ Մեկնաբանությունը դուք մեզ կփոխանցեք, իսկ ես մեր հերթադիտողներին տեղեկացնեմ, որ դուք կարող եք նկարել ծառ եւ ինքներդ իմանալ, թե ինչ մեկնաբանություն ունի այն, իսկ մեկնաբանությունը մենք կտեղադրենք մեր Facebook-յան պաշտոնական էջում։ Եթե ցանկանում եք միաժամանակ մոտինել եւ արվեստին եւ հոգեբանությանը, կարող եք ընտրել Art Therapy-ն։
Բացասական հույզերից ազատվելու լավագույն թերապիան, ըստ հիվանդանոցային ծաղրածուական արվեստի հիմնադիր Պեջ Ադամսի, ծիծաղն է։ Իր հիվանդանոցային ծաղրածուների խմբով Ադամսը այցելում է աշխարհի տարբեր երկրներ։ Նրանք ծաղրածուական հագուստներով ներկայություններ են կազմակերպում հիվանդանոցներում և մանկատներում, ծերանոցներում ու ինտերնատներում։ Պեջ Ադամսի ձեռնարկումներն ու գաղափարները վարակիչ են, նրա փորձը հայտնի է ողջ աշխարհում, շատ վայրերում այն հաջողությամբ կիրառվում է։ Պեջ Ադամսը այցելեց նաև Հայաստան։ Արվեստի թերապիայով զբաղվելն օգնում է ինքնագնահատականի բարձրացմանն ու ստեղծագործական ճանաչողական հմտությունների զարգացմանը։ Այն օգնում է հասնել մեծ արդյունքների, զգացմունքների, հույզերի արտահայտման, աշխարհի հետ շփման, նոր ուղիներ փնտրելու, սեփական անձի անկրկնելիության նշանակության հաստատման և այլն։ Սյունե Միքայելյանը մանկավարժական համալսարանի հատուկ կրթության ֆակուլտետի արտ-թերապիայի բաժնի մագիստրոս է։ Նա մասնակցել է միջազգային ներառական կրթության գիտաժողովի, ինչպես նաև Մոսկվայի մանկավարժական համալսարանի Պարս Հայազգ սոցիալական գովազդի երիտասարդական փառատոնին։ Ինչպես պատահեց, որ ընտրեցիք այս մասնագիտությունը և ինչով է հետաքրքիր։ Նախ նշան, որ առաջ մասնագիտությամբ հատուկ հոգեբան եմ, բակալավրում ու ընտրությունը սկայացել է նրանով, որ ունեցել եմ ծանոթ բարեկամ, ով զարգացման խանգարում ունեցող երեխայ ունեցել, ու ես փորձել եմ իր այդ շփվել, կոնտակտ հաստատել, ու ինձ համար հետաքրքիր էր, ոնց են ծնողները երեխային վերաբերում, կամ ընդհանրապես մարդիկ խնդրով երեխաների հետ ոնց են առնչվում, ինչ կերպ են շփվում։ Հենց այդ ուղությամբ, երբ որ շարունակել եմ ուսումնասիրել, գտել եմ մեր համաս որտեղ եւ կար մեր բաժին, ընտրելով արտ-թերապիան փորձել եմ չսահմանափակվել, հա ուսումնասիրել եմ նաեւ արտ-թերապիան բացի համասանական կյանքից, թե որտեղ, ինչ սեմինարներ, ինչ հետաքրքիր նորություններ կարամ գտնեմ Հայաստանում։ Ես հենց աշխատում եմ զարգացման խանգարում ունեցող երեխաների հետ, և իրանց հետ նկարաթերապիա միջոցով կարող ենք աշխատել, զարգացնել, հենց ինքը թերապևտի գործընթացը երեխաներին ապահովել, որը հիմա եւ դուք կանում եք։ Իսկ կպատմեք ուսանողական տարիների ժամանակ ո՞նց էին անցնում ձեր դասերը, պրակտիկաները, մի փոքր դրա մասին խոսենք։ Տարբերությունը շատ մեծ էր, քանի որ հատուկ հոգեբանությունում մենք հենց կոնկրետ դասեր ենք արել, պրակտիկը եղել է միայն պրակտիկայի ժամանակահատվածում, իսկ մագիստրատուրայի ընթացքում արտ-թերապիա բաժնին ընտրելով շատ-շատ է եղել հենց դասերի ընթացքում պրակտիկա, այսինքն մենք դասի ընթացքում ենք թերապիա իրականացրել, դասի ընթացքում ենք նյութ, ինչ-որ տեխնիկա սովորել ենք հենց մեր վրա։ Այդ գործընթացը մենք ապահովել ենք լսարանում, և այդ ավելի ամրապնդում այն ամեն ինչ, ինչ-որ սովորել ես, այն ամեն ինչ, ինչ-որ դասավանդել են դասախոսները։ Իսկ դուք աշխատում եք երեխաների հետ, կպատմեք ինչպես է ընդհանրապես պրակտիկա աշխատելը երեխաների հետ, արդյոք շատ դժվար չէ ձեզ համար։ Դժվար այնքանով, որ զարգացման խանգարում ունեն երեխաները, և իրենց մոտեցումը լրիվ ուրիշ է, հա, իրենց հետ պետք է շատ ուրախալի լինել։ Բնականաբար բոլոր երեխաների հետ ուշադրությունը կարևորվում է, բայց տվյալ դեպքում արտ-թերապիա շրջանակներում ինքնարտահայտումը տվյալ երեխաների շատ մեծ դեր է հատկացվում նրանց աշխատանքը։ Մենք նկարները, օրինակ, վերցնենք նկարները երեխաների, դիագնոստիկայի չենք ենթարկում, չենք ախտորոշում, կարևորում ենք երեխաների ռելաքսացիայի թերապևտիկ այն ընթացքը, որը որ երեխան է անում, նկարելը երեխայի կամ ավազով նկարչությունը, կավը, որը որ երեխան կարող աշխատել, կամ տիկնիկի պատրաստումը, տիկնիկի վրա ինչ-որ գործընթաց կատարելը, ապահովում են երեխայի ինքնադրսևորումը, ինքնաճանաչումը, ինքնարեալիզացումը թերապևտիկ սեանսի միջոցով։ Ինչպես ես պատկերացնում քեզ ապագայում, ինչպիսի մասնագետ, եւ կա արդյոք թերապիայի ինչ-որ միջուղ, որ մտքում ունես, կուզենաս այդ ամեն ինչը վերածես իրականության։ Հա, մտքում ունեմ, հենց նկարաթերապիան, մագիստրոսական թեզիսը ուղղված է եղել նկարաթերապիային, շատ կուզենամ, որ բոլոր կենտրոններում նկարաթերապիան կիրառելի լինի, եւ ոչ միայն արտ-թերապիստների կողմից, այլ նաեւ հոգեբանների կողմից, մանկավարժների կողմից, մեծամասամբ բոլորն են սիրում նկարել, եւ շատ կցանկանամ, որ տեխնիկագործություն, հա, տեխնիկաթերապիան, դիմակաթերապիան, դրամաթերապիան բոլոր կենտրոններում կիրառելի լինեն, որտեւ միշտ ընդունված է մի քանի թերապիան դրեն, հեքիաթաթերապիան, դա որոնք որ ավելի արդի բոլոր երկրներում, հա, բոլոր տեսակի երկրներում, կան իսկ Հայաստանում ոչ բոլոր թերապիաներն են, որ կիրառելի են, ցանկանամ, որ բոլորը կիրառելի լինեն։ Ես ինքս գուզեի վերապատրաստվել, եւ ես ինքս կիրառեի դիմակաթերապիան, նկարաթերապիան եւ տեխնիկաթերապիան։
Ալվինա Հայրապետյանը մանկուց երազում էր դառնալ նկարչուհի։ Երազանքն իրականացավ, նա ընդունվեց Գեղարվեստի ակադեմիա։ Սովորելու տարիներին, սակայն, նրան սկսեցին հետաքրքրել արվեստի թաքնված կողմերը։ Դրա հոգեբանական ազդեցությունը մարդուն էր աշխարհի վրա։ Արված նկարների միջոցով մարդու հոգեբանական բնութագիրը ստանալու հմտությունները, մյուս կողմից մարդկանց արվեստի միջոցով օգնելու ցանկությունը։ Նման հարցերի անընդհատ փնտրտուկը բերեց հոգեթերապիա, հոգեբանություն և այնտեղ գոնե ինձ համար ես կարողացա տարանջատել արվեստի երկու հիմնական գործառույթ։ Մի դեպքում որպես գեղարվեստական, հա, արժեքի ենթադրող, մյուս դեպքում փաստորեն արվեստի հենց կիրառական կողմը, հիմնական ինքնակարգավորող, ինքնաճանաչման, ներազման ձևերը արվեստի։ Եվ փաստորեն այս բաժնում ես հասկացա, որ արդեն ուզում եմ մտնեմ հենց կիրառման դաշտ, կիրառման ոլորտ և հենց այդ ինքնակարգավորման, ինքնաճանաչման մեխանիզմները կիրառեմ արդեն գործնականում, պրակտիկայում և փաստորեն բախվեցի արտ-թերապիայի հետ։ Լինելով ակտիվ ու նպատակասլաց, Ալվինան փորձեց իր ներդրումն ունենալ արվեստի թերապիայի զարգացման գործում։ Ուսումնասիրելով նաև մարդու հոգեբանությունը, նա մասնագիտական հմտությունները համակցեց նկարչության հետ։ Նկարչաթերապիան փաստորեն, եթե այսպես նայենք, ոչ վերբալ ինքնարտահայտման միջոց է խորհրդանիշների լեզվով, այսինքն սիմվոլների միջոցով մարդը կարողանում է ինքնարտահայտվել։ Եվ փաստորեն ընտրելով կոնտինգենտ, ում հետ ես աշխատում եմ, երեխաներ, դերահասներ, ովքեր ունեն խոսքի այս կամ այն դժվարությունները, խնդիրները, եւ փաստորեն այստեղ արտ-թերապիան անգնահատելի դերակատարություն ունի, փաստորեն արտ-թերապիան, նկարչաթերապիան այս պարագայում թույլ է տալիս երեխաներին դերասնի ինքնարտահայտվելու եւ շփում հաստատելու դիմացինի հետ։ Մասնակցելով մի շարք միջազգային ծրագրերի, արտ-թերապիստը կարողացավ իր հմտություններն ուղղել որոշակի առանձնահատկություններ ունեցող երեխաների խնդիրների հաղթահարմանը։ Հիմնականում աուտիզմի դրսևորումներով երեխաների հետ աշխատելով, Ալվինա Հայրապետյանը արվեստի թերապիայի որոշ ուղղություններ ադապտացրեց ու ներմուծեց այս ոլորտ, կարևորելով ոլորտը զարգացնելու խնդիրը։ Արտ-թերապիան կամ ստեղծագործական գործընթացը հիմնականում գործածվում էր հոգեբանի աշխատանքում, դեֆեկտոլոգի աշխատանքում, լոգոպեդի աշխատանքում և կազմում էր պարապմունքի, ենթադրենք, մի մասը։ Այս պարագայում մենք ունենք առանձին մոդել և փաստորեն ես կարողացա հարմարեցնել, դնել, համահարթել կարևորության առումով արտ-թերապիայի արժեքը և դնել այդ բազմամասնագիտական խմբի մեջ։ Հոգեբան արտ-թերապիստն իր մասնագիտական գիտելիքները կիսում է նաև ուսանողների հետ։ Նա մանկավարժական համալսարանի լոգոպեդիայի և վերականգնողական թերապիայի ամբիոնի դասախոս է։ Ալվինան պահանջկոտ է ցանկացած պարագայում։ Ըստ նրա, հենց խիստ մոտեցումն է երբեմն պայմանավորում որակը։ Իսկ որակն այս դեպքում կարևոր է, քանի որ իր գործընկերների և ուսանողների գործունեությունից է կախված մարդու առողջությունը։ Միայն այն, որ գործ ունես մարդու հետ, և երեխա, ում խնդրից բացի դրա հետևում կա ընտանիք, որը ևս փաստորեն խոցելի խումբ է, ինչ-որ տեղ։ Փաստորեն գործ ունես մի խումբ մարդկանց հետ, ովքեր ինչ-որ խնդրից ելնելով ունեն աջակցության, աջակցման կարիք, և դու հանդես ես գալիս այն մարդով, պետք է միջամտի այդ գործընթացին։ Արտ-թերապիան լինելով թեթև ու չձանձրացնող օգնության միջոց, լուծում է լուրջ խնդիրներ։ Արտ-թերապիստն ինքը երբեմն մոռանում է հոգնածության կամ լարվածության մասին, սակայն հարգեղած դեպքում ինքն իրեն օգնում է նկարչաթերապիայի միջոցով։ Իրականում անընդհատ լինելով աշխատանքի մեջ, տեխնիկաների, մեթոդների կիրառման, ակտիվ գործածման մեջ, քիչ ժամանակ է մնում սեփական խնդիրների հաղթահարման համար ընտրել դրանք։ Բայց չեմ թաքցնի, ինչու՞ չէ, որ իմ պարագայում ևս շատ դեպքերում տարբեր ձևամիջոցներ, երաժշտություն, նկարչություն նույնպես ծառայում են որպես միջամտություն ինչ-որ վիճակի բարելավման համար։ Հոգեբան, արտ-թերապիստ, թե նկարչուհի, էական չէ, վստահ է Ալվինա Հայրապետյանը, հաջողության գրավականն ըստ նրա անկեղծորեն մարդկանց օգնելու ցանկության մեջ է։ Հաջողության բանաձևը կայանում է անկեղծ աշխատանքի մեջ։ Լինել անկեղծ ու լինել լի գաղափարներով և ցանկությամբ օգնություն, դա է հիմնականում, որ կարողանամ նշել որպես բանաձև։ Հիշեք, երբ կա ցանկացած իրավիճակից, բայց պետք է գտնել ճիշտ ուղին, իսկ այդ ուղին մեզ համար բացահայտում են արտ-թերապիայի մասնագետները։ Յուրաքանչյուրս ունենք հաջողության մեր բանաձևը, բայց յուրաքանչյուր բանաձևի հիմքում ընկած է կամքն ու աշխատասիրությունը։ Մեր բացողնված հաղորդումները կարող եք լիտը դասարանը եմ կայքում և մեր Facebook-յան պաշտոնական էջում։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։